Գիտեք ինչ, երանի այն մարդուն, որ գնահատում այս օրերը։ Գնահատենք գոնե այս օրերը, մենք իրոք լուրջ ուղղվենք եւ լուրջ ապաշխարենք, ջանանք։ Եթե մարդ վերջը մի ամբողջ օր չի կարողանում նվիրի Աստծուն, բայց 6 օր լրիվ իրան ա նվիրում, այդ մի օրը չի կարող նվիրի իրա Աստծուն, հոգևորությանը, ընթացքին, այդ մարդը չեմ կարծում դրա վերջը լավ կլինի։ Բայց եթե ուղղվի, ապաշխարի, հաստատ լավ կլինի, ժողովուրդ ջան, մարդ ենք, մենք էլ ենք մարդ, կարող է տկարություններ ունենանք, բայց եթե այդ տկարությունների մեջ դու ապրում ես, այդ ուրիշ բան է, բայց որ փափագում ես դուրս գաս, դուրս կգաս ու քո համար լավ կլինի։ Ես ուզում եմ կարդամ Կորնթացիների 10-րդ գլխից, խնդրում եմ մի մետ էլ բացեք ձեր գրքերը, որտեւ Քալանթարում մենք տես սովորություն ունեցել ենք, խնդրում ենք ժողովրդին, որ գրքերը բերեն, բայց եղբայրներ, անգամ եղբայրներ կային, եւ ոչ թե մենակ Քալանթարում մեր մոտ, այլ եկեղեցիներ, ես տեսել եմ եղբայրներ, որ ձեռները թափ տալով են եկել եկեղեցի։ Իրանց Աստվածաշունչը, իրանց զենքը, իրանց փրկության խոսքը իրանց հետ չեն բերել։ Բայց այն ժամանակ, որ ծխում էին, հաստատ պապիրոսը ջեբները ֆրֆռում էին։ Հələ սպիտակ սառուշկային հագնում, պապիրոսը դնում են ջեբները, որ երևար, ինչ են ծխում։ Բայց այսօր շատերը արդեն Աստվածաշունչներ չեն ուզում հետները բերեն։ Ինչի համար։ Դուք լավ գիտեք ինչի համար, ովքեր որ չեն բերում։ Անգամ սպասավոր եմ տեսել, որ եկել է պաշտամունքի, գիրքը չի բերել։ Մարդ ես, մի օր կարող է մոռանաս, բայց դե կիրակի օրը ոնց մոռանաս, չեմ հասկանում։ Զգույշ լինենք, պսակը, ամբողջ կռիվը պսակի համար է։ Եթե մենք չլրջանանք, այդ պսակը մեր ձեռից կառնեն, մեր վրա խաբար չի լինի։ Իսկ եթե լրջանանք, առանց ամոթի դավանենք Տիրոջը, Տիրոջ խոսքը ու ապրենք Աստծո կանոններով, Աստված կօրհնի մեզ։ Տեսեք ինչ է ասում Պողոս եղբայրը, 10-րդ գլուխն եմ կարդում։ Ինչքան լուրջ կետերի վրա կանգնել է Պողոս եղբայրը։ Ասում է, չեմ ուզել, ինձ հետ կարդացեք, եղբայրներ, քույրեր, գրեք, գրեք, գրեք դրանք մեզի, չեմ ասում ձեզի, մեզի բոլորիս պետք է գալու, որտեղ հոգևոր մարդը մենակ պաշտամունքով չի բավարարվում։ Պաշտամունքը որ վերջանում է, գրածը մի հատ էլ կարդում է, գրածը մի հատ էլ ոնց որ հետ է տալիս, նայում է, նորից կարդում է, որ լավ մարսի։ Թե չէ հիմա որ դու լսեցիր, կարող է լսես, մի մոմենտ տենց առնես մի բան, բայց հետո մոռանում ես։ Բայց որ գրում ես, եթե ես տուն մի հատ էլ գրածդ ես կարդում, մի հատ էլ աղոթք ես անում դրա վրայով, որ մտնի ուղեղ, դրանից հետո որ կարդաս տունը, աղոթես, կիջնի սիրտ, ու դրանից հետո կտարածվի մեր մնացած անդամների եւ օրգանների վրա։ Տեսեք ինչ ասում Կորինթոս 10-ը, ասում է, չեմ ուզել, որ չգիտցող ըլնաք, եղբայրներ, որ մեր հայրերը ամենն ալ անպիտակ էին, ամենն ալ ծովեն անցան, ամենն ալ Մովսեսով մկրտվեցան ամպի ու ծովին մեջ, եւ ամենն ալ նույն հոգեւոր կերակուրը կերան, ու ամենն ալ նույն հոգեւոր խմելիքը խմեցին, վասն զի կխմեին այն հոգեւոր վեմեն, որ անոնց հետ կերթար, ու այն վեմը Քրիստոսն էր։ Տեսեք, այս 1, 2, 3, 4 խոսքերում ինչը որ ասում է, ինքը չի ասում ոմանք, ասում է ամենն ալ, ամենն ալ, ամենն ալ, ամենն ալ։ Այսինքն բոլորը մասնակից եղան այդ ամեն ինչին, ինչին մենք մի քիչ հետո կզրուցենք։ 5-րդ խոսք, ասում է, բայց ոչ թե անոնց մեջ շատերուն հավանեց Աստված։ Տես, ամենն ալ մասնակցեցին ամեն ինչին, բայց շատերին չհավանեց Աստված։ Աստծո հավանածը ուրիշ է, մարդու հավանածն ուրիշ է։ Մարդը կարող է հավանի քո պաշտամունքին, մարդը կարող է հավանի քո ընթացքին, հոգևոր ընթացքին նկատի ունեմ, բայց հարցը Աստված հավանում է, թե չէ։ Այդ մի քիչ հետո կկարդանք դրա մասին։ Ասում է, բայց անոնց մեջ շատերուն, չի ասում բոլորին, շատերուն չհավնեցաւ Աստված, վասն զի անապատի մեջ փռված ընկան։ Ու այն բաները մեզի օրինակի համար եղան, որպեսզի չար բաներու ցանկացող չըլլանք, ինչպես անոնք ցանկացան։ Տրտունջ մը չընենք, ինչպես անոնցմէ ոմանք տրտնջացին ու սատակիչէն ջարդուեցան։ Բայց այս ամեն բաները իբրեւ օրինակ կը պատահէր անոնց, իսկ մեզի, որոնց դարերու վերջը հասաւ, խրատի համար կ'ըլլար, որ գրուեցաւ։ Ուստի ան որ քսե պէտէ հաստատ կեցած է, թող զգուշանայ, որ չըլլայ թէ ընկնի։ Վերջ, այնտեղ խոսում է փորձության մասին, մարդկային փորձությունը, ձեզ զատ բան չի պատահի, եթե փորձություն լինի, քո կարողության չափով է, Աստված կարող է նաև ելք տա։ Ուրեմն եղբայրներ, քուրեր, ինչ կարիք կար, ինչն էր Պողոս առաքյալին դրդել, որ ինքը խոսեր այս մասին, խոսեր հրեաների այդ Եգիպտոսից դուրս գալու մասին, իրանց այդ անցած կյանքի մասին, անապատի մասին, ծովի մասին, ուտելու, խմելու մասին։ Հետաքրքիր է, Պողոս առաքյալը, երբ որ կարդում եմ, ասում եմ, Տեր Աստված, ինչ կարիք կար, որ Պողոսը սենց բերել էր այդ հին ուխտի անցածը, բերում կապում էր նոր ուխտի հետ։ Բերում կապում էր այս Կորինթոսի ժողովրդի հետ։ Վերջը ինչ կա սրա մեջ, որ մենք էլ, եղբայրներ, քուրեր, կարողանանք կապենք, պիտի գտնենք, տողերի արանքում բաներ կա, որ պիտի գտնենք մեզ համար, իրանց համար էդի գրվել է, օրինակ է եւ այլը, խրատ ըլնի մեզի, որ նայենք, ասում է, հիմարը, որ նայում է, թեկուզ դիմացին իմաստուն է, բայց սխալ է գործում, որ տենում է այդ սխալը գործում է, ինքը տեսնում է, սովորում է, չի անում, ինքն էլ է իմաստուն դառնում։ Հիմա մենք տեսանք, օրինակ, Պողոս աղբերն ինչ է ասում, ասում է, տեսեք, երկրորդ խոսքը, ասում է, եւ ամենն ալ Մովսեսով մկրտվեցան ծովի մեջ, եւ ամենն ալ նույն հոգեվոր կերակուրը կերան, եւ ամպի մեջ մկրտվեցան, եւ ծովի մեջ հոգեվոր կերակուրը կերան, ամենն ալ նույն հոգեվոր խմելիքը խմեցին, վասնզի կխմեին այն վեմեն, որ Քրիստոսն էր։ Էսի իրանց, հասկանալի է, եղբայրներ, քուրեր, իրանց թողենք հələ մի պահ, վերցնենք մեզի։ Ստե ասում է մկրտվեցան, գիտեք ինչ, էսի լրիվ հոգեվոր մարդկանց մասին է ասում։ Էսի նորադարձներին էլ չի վերաբերվում էս քարոզը, երևի։ Բայց այն լուրջ նորադարձները, որոնք սրտանց գտնում են Տիրոջը, որոնք պիտի նոր մկրտվեն, իրանց էլ է վերաբերվում։ Տեսեք, ստե ասում է բոլորն էլ մկրտվեցան ամպի եւ սիւնի մեջ։ Ստեղ հոգեվոր մարդիկ էին, վերցնենք մեզ, ջրով մկրտված էին, հոգով էլ մկրտված էին։ Ստե ասում է կերան եւ խմեցին, այսինքն Քրիստոսից հաղորդության մասնակցեցին, Տիրոջ Սուրբ Արյանը մասնակցեցին, Տիրոջ Սուրբ Մարմնին մասնակցեցին։ Ու ներքևում գիտեք ինչ է ասում։ Ասում է, այս ամեն ինչը եղավ, բայց ոչ թե անոնց մեջ շատերուն հավանեց Աստված, վասնզի անապատի մեջ փռված ընկան։ Այսինքն հնարավոր է, եղբայրներ, քուրեր, չի բացառվում։ Մարդը եկեղեցու անդամ լինի, մկրտված լինի, հոգևոր կերակուր ուտի, Տիրոջ արյան մարմնին հաղորդ լինի, վերջը այս պաշտամունքներին հաղորդ լինի, էս էլ է կերակուր, էս էլ է խմելիք, էս ամեն ինչին հաղորդ լինի, բայց կարող է վերջում պակասի հանկարծ։ Այսինքն, բայց կարող է վերջում հափշտակությանը չմասնակցի այդ մարդը։ Ինչքան կարևոր է, որ մենք մտածենք գիշեր ու ցերեկ, որ հանկարծ մեր քսակը մեր գլխից ոչ մեկ չգողանա։ Ինչի՞ համար ասում ամուր բռնի քո պսակը։ Այդ թույլ բռնես կտանեն։ Այսինքն, եթե հավատքի կյանքին անլուրջ աչքերով է նայում մարդ, մեկ էլ տեմ ես այդ մարդու գլխից պսակը գնացել է, այդ խաբար չկա։ Բայց կարող է ինքը պաշտամունքի մեջ լինի։ Բայց Աստված սիրելով մարդուն, խրատում է, դաստիարակում է, անգամ կարող է թույլ տա մի ապտակել ուտի։ Ու տեսեք, ինչն էր խնդիրը, այստեղ մի քանի կետերի վրա Պողոս եղբայրը կանգնում է։ Տեսեք, ինչ ասում շարունակության մեջ։ 6-րդ խոսք իրար հետ նայենք։ Ու այն բաները մեզ օրինակի համար եղավ, որպեսզի չար բաների ցանկացող չլանք, ինչպես անոնք ցանկացան։ 4-5 կետեր աստեղ Պողոս առաքյալը ասում, որ դրանց ասում է ցանկացող չլանք։ Աստված ինչու չհավանեց ոմանց, որովհետև չար բաների ցանկացող էին իրանք։ Բարի բաների ցանկացող չէին։ Գիտեք ինչ, եթե դու բարի բաների ցանկացող լինես, իրոք արդարության, սրբության, իրավունքի ցանկացող լինես, դու անապատում փռված չես ընկնի։ Դու հարությանը կմասնակցես, սիրելի հոգի։ Իսկ եթե դու եկեղեցում ես, մասնակցում ես Տիրոջ սուրբ արյանն էլ, մարմնին էլ, լսում ես, պաշտամունքի գնում ես, բայց քո ներսում չար բաների ցանկություն կա, դու ցանկանում ես դեռ աշխարհը, ցանկանում ես չար բաները, որը Աստծուն հաճելի չի, հավատացած եղիր, սիրելի հոգի, ես էլ լինեմ, ես էլ այտենց եմ լինելու։ Դու լինես, դու էլ ես այտենց լինելու, որ երկրում ուզում ապրես։ Երկնքից Աստված լրիվ նայում է, տեսնում է։ քո փափագը, քո ցանկությունը դեպի չարն է, թե դեպի բարին է։ Ասում է չար բաներին ցանկացան իրանք։ Գիտեք ինչ, հնարավոր է ձեռը չի ընկնում։ Մի անձնավորության ստե ինքը չար բաներ ցանկանում էր, բայց ձեռը չէր ընկնում։ Այս մարդիկ էլ են ցանկացել, կարող է չեն արել, չեն հասցրել ոմանք։ Դե անապատում ինչ պետք է անեն, ինչ կարած է, էդ են արել։ Ստե գրած է, մեր քո համար ես կասեմ կգրեք։ Մարդը երբ որ սրտով էլ է ցանկանում դրան, ինքը արդեն դրա մեջ է։ Հիսուսն ասում է, եթե նայեցիր ու ցանկացար սրտիդ մեջ, դու արդեն այդ նույն մեղքը գործեցիր։ Հնարավոր է քո ձեռը չընկնի, դու ասում ես դե հավատացյալ եմ, դե եւ այլն, բայց ցանկանում ես դրան ամբողջ սրտով, Աստված ինչ է ասում, սրտովնին Եգիպտոս դարձան, իրանց սոխ ու սխտորին դարձան։ Ժողովուրդ ջան, ինչքան կարևոր է մեր սիրտը մաքուր պահենք, եւ Մատթեոս 5:8-ում գրված է՝ երանի սրտով մաքուրներին, նրանք Աստված պիտի տեսնեն։ Իսկ եթե Աստծուն պիտի չտեսնես, չգիտեմ ումը պիտի տենաս ընդ։ Երկրորդ կետը որն է, ասում է, ուրեմն զգույշ ելնենք, որ չար բաներ չցանկանանք, եղբայրներ, քո, եթե բաներ կա, դու գրի քո մոտ, նշան արա, որ աշխատես քո վրա աղոթքով։ Երկրորդ արգելքը, որ դու հանգարց չբացակայես, հեռու չմնաս, չպակսես հափշտակությունից։ Երկնքից հանգարց չպակսես, անապատի մեջ, այս աշխարհի անապատի մեջ փռված ընկած չմնաս, սիրելի հոգի։ Երկրորդ խնդիրը, որ կարա լինի, ասում է, ոչ էլ կռապաշտ լինենք, 7-րդ խոսքն եմ կարդում, ոչ էլ կռապաշտ լինենք, ինչպես անոնց մե ոմանք, որ կռապաշտ եղան, ինչպես գրված է, նստան ուտել խմելու վերջը, հելան սկսան իրանց վերջը մեղքերը գործել։ Ինչ է նշանակում կռապաշտ։ Կռապաշտ այն ժամանակ հասկանալի է, կուռքը սարքեցին, մի հատ հոր սարքեցին, սկսան դրա կողը ֆրֆռալ, շնություն անել, մեղքեր գործել, վերջը։ Գիտեք ինչ, այսօր էլ հնարավոր է, իրանց հələ իրանց թողենք, մեր ժամանակ հնարավոր է մենք կուռք պաշտենք, թե չէ։ Հնարավոր է, հնարավոր է։ Եթե մի բան, օրինակ մի անձնավորություն ինձ ասում էր, չեմ ուզում ասեմ ինչ ասե, ասում էր, առանց սրա, եղբայր, ես իմ կյանքը չեմ պատկերացնում։ Ասի, բայց շատ ցավալի է, գիտես, ասի, որ դու այսքան տարվա հավատացյալ ես, ոչ թե հոգևոր ես, հավատացյալ ես, բայց առանց Քրիստոսի, ասում եմ, բերանիցը դուր չի գալի, ասես, առանց Քրիստոսի ես իմ կյանքը չեմ պատկերացնում, ասում ես, առանց այս արարքի ես իմ կյանքը չեմ պատկերացնում։ Ասում եմ, այդ ինչ փայլեցնել է, փայլեցրել այդ կուռքը։ Այդ ինչ սիրահարվել է, սիրահարվել այդ կուռքի վրա։ Ժողովուրդ ջան, եթե դու մի բան սիրում ես ու դրա մեջ կյանք ես տեսնում, առանց դրա դու չես կարում, դու կռապաշտ ես, ոչ թե աստվածապաշտ ես։ Մարդը կամ պետք է լինի աստվածապաշտ, կամ պետք է լինի կռապաշտ։ Ես չեմ խոսում սայթաքումների մասին։ Կարող է քո չուզած բանը դու սայթաքես անես, բայց եթե անունը սայթաքում ես դնում, Ժողովուրդ ջան, իմ աղաչանքն է մեզ բոլորիս, այս վերջին օրերն է, պատերազմենք երկինք մտնելու համար, պատերազմենք մասնակցենք հափշտակությանը, պատերազմենք այն պսակը, այն շնորհքը, որ Աստված տվել է, ոնց որ խոսում են եղբայրները, էդի հանգարց չտանք մենք դիմացինին, գողերին հանգարց չտանք։ Կռապաշտություն հնարավոր է դու իրոք քո սրտի մեջ էլ կռապաշտ լինես։ Քո սրտի մեջ կարող է դու քո սրտով դառնաս դեպի Եգիպտոս, գիտես։ Է դու չես անում, շատ բաներ կա չես անում, է չես անում, բայց քո սրտի մեջ անում ես։ Եղբայրներ, հնարավոր է մենք էլ այդպես լինենք։ Եթե չենք, փառք Հիսուսին, շատ ժամանակ մենք ասում ենք Տեր Աստված, մաքուր է եւ այլ եւ այլն, է բայց մեր սիրտը Եգիպտոս է։ Այսինքն մենք նորից ցանկանում ենք աշխարհը։ Մեր ամբողջ սրտով մենք նորից փափագում ենք եգիպտական այդ կեղտն ու զիբիլը ուտելու։ Ասում է կռապաշտ մի էլի դու։ Պաշտամունք, որ քո ներսում դու դրան երկրպագում ես, մտածում ես դրա մասին, ցանկանում ես, երազում ես դրա մասին ու փափագում ես, որ դա իրականություն դառնա։ Այս շատերը չեն էլ փափագում, միանգամից կատարում են։ Բայց ի՞նչ է նշանակում քեզանով գերվել, մարմնապաշտ լինել, ինչպես Պողոս առաքյալն ասում Տիմոթեոսին։ Ժորժ ջան, ապաշխարենք այդ կռապաշտություններից։ Կռապաշտության մի կողմ ես բացատրեցի, բայց դրան տարբեր նորից վերջը անկյուններ կան։ Մյուս կետը, 8-րդ խոսքը, ասում է՝ պոռնկություն չունենք, անառակություն չանենք, ինչպես անոնց մէ ոմանք վերջ անառակություն արին պոռնկության եւ մի օրվա մեջ 23,000 հոգի ինգան։ Գիտեք ինչ, էդի մարմնավոր այդ անառակության մասին չի խոսքը, մեր օրերուն վերցնենք, թեև դա էլ մեջն է։ Շատ մարդիկ այդ սայթաքումներն ունեցել են։ Աստված թող պահի մեզի, մենք ոչ մեկից լավը չենք։ Եթե մնանք Տիրոջ ոտերի մոտ, Աստված կպահի մեզի։ Ասում է, չլինի, որ այդ մեղքը գործենք, ես իմ մոտ գրել եմ, ու հանկարծ այդ բաների մեջ ընկնենք։ Գիտեք ինչ է նշանակում անառակություն անել, պոռնկանալ։ Էդի մարմնավորի մասին չի խոսքը։ Վերցնենք մեր այս ժամանակների մեջ։ Տեսեք ինչ ասում Եսային դրա մասին։ Հիմա մենք պատկանում ենք Աստծուն։ Մենք Քրիստոսի հարսն ենք։ Եթե մենք Քրիստոսի հարսն ենք, բայց մենք կապնվում ենք աշխարհի ինչ-որ ցանկությունների հետ եւ ապրում ենք դրա մեջ, մենք հոգեվոր անառակ ենք ուրեմն։ Տեսեք ինչ է ասում Եսայի մարգարեն առաջի գլխում ասա, լրիվ հոգեվոր բանի մասին է էսի, էսի մարմնավոր դրա մասին չի։ 1-ի 20 խոսքից եմ կարդում, 20 եւ 21, հիմնականը 21 է։ Բայց եթե զիս մերժելով ապստամբեք, սուրը պտի ձեզ ուտե, վասն զի Տիրոջ բերանը խոսեցաւ։ 21-ը, ինչպես պոռնկացաւ այդ հավատարիմ քաղաքը։ Աստված Երուսաղեմին, հրեաներին տեսնում էր մի հավատարիմ քաղաք։ Ասում է, անիկա իրավունքով լեցուն էր ու անոր մեջ արդարություն կբնակվեր, բայց հիմա գրված է մարդասպաններու բնակարանը։ Ասում է, ինչպես պոռնկացաւ։ Այդ ժողովուրդ ջան, էսի անառակության մասին չի, հոգեվոր անառակության մասին է։ Այսինքն մարդ ոնց է դառնում հոգեվորը տենց։ Տեսեք ինչ է ասում, անիկա իրավունքով լեցուն էր։ Այսինքն, եթե ես աստվածային իրավունքով լեցուն եմ, բայց թողում եմ աստվածային իրավունքները, Աստծո պատվիրանները, Աստծո շնորհքը, Աստծո օրենքները, իրավունք, այսինքն ես պիտի հասկանամ, ես Աստծուն եմ պատկանում, ես իրավունք ունեմ այս կյանքը ապրեմ թե ոչ։ Ես իրավունք ունեմ այս քայլը անեմ թե ոչ։ Ժողովուրդ ջան, ասում է լեցուն էր այդ ժողովուրդը իրավունքով։ Ասում է անոր մեջ արդարությունն էր բնակվում։ Եթե իմ մեջ արդարությունը էլ չի բնակվում, հոգևոր անառակ եմ դառել։ Եթե, տեսեք ինչ ասում, եթե իմ մեջ էլ իրավունքը չի գործում, ես ինչ ուզում էդ եմ անում։ Դու պիտի նայես այդ հարցի մեջ Աստված քեզ իրավունք տալիս է մտնես թե ոչ։ Ասում է, տեսեք, չնենք այդպես ու մեկ օրվա մեջ 23,000 վերջը հոգի ընկան։ 9-րդ խոսքը։ Ասում է Քրիստոսին էլ չփորձենք։ Ինչպես անոնց մէ ոմանք փորձեցին ու օձերէն ջարդուեցան։ Ժողովուրդ ջան, իրոք մարդը, եթե վերևինը իր կյանքում արդեն սայթաքում է արել, ինքը արդեն 9-րդ խոսքը սկսում արդեն տրտնջալ, սկսում է փորձել Աստծուն, հասկանում եք։ Հայտնության մեջ ինչի համար ասում, Հայտնություն 17-ում է գրված, ասում է երկրի թագավորները, բնակիչները այդ անառակի հետ, սատանու հետ, ասում է, պոռնկացան։ Էդի մարմնավորի մասին չի, այսինքն այդ մեղքերը սկսան գործել, այդ աշխարհային ցանկությունները սկսան կատարել, այդ անմաքուր գինուց սկսան խմել, հասկանում եք։ Իսկ էդի մեր բաժինը չի, էդի մեր համար չի, ժողովուրդ ջան։ Տեսեք ինչ ասում, Քրիստոսին չփորձենք, գիտեք ինչ, այսօր շատ շատերը փորձում են, փորձելու տարբեր անկյուններ կա, ընդամենը մեկն եմ ասում, փորձել Քրիստոսին, ասում է, եւ Քրիստոսին չփորձենք, ինչպես անոնց մէ ոմանք փորձեցին ու օձերէն ջարդուեցան։ Մարդիկ փորձում են իրանց ուզածով ապրել։ Փորձում են, ասում եմ, մի հոգի ասում է, ես պետք է փորձեմ, տենամ հələ ինչ կլինի։ Փորձել էր ու փորձվել էր, մեծ մեղքերի մեջ էր ընկել։ Գիտեք ինչ էր փորձել։ Ասել էր, ես պետք է մի հատ փորձեմ հələ, ես հոգևոր մարդ եմ, լեցված եմ, վերջը գնացել մտել էր անմաքուր տեղ, մտնել ու միանգամից մեղքի մեջ ընկնելը մեկ էր եղել։ Այսօր մարդը մտածում է ինքը որ հոգևոր է, ինքը ամեն տեղ, ամեն ինչում ազատ է։ Ոչ, սիրելի հոգի, մի փորձի Աստծուն։ Դու զգոն պետք է լինես, չփորձես քո կյանքով էլ հանգարց։ Ես իմ մոտ գրել եմ, որ փորձեցին ու բռնվեցան, մտածում են, որ օձը չի խայթի, բայց գիտես ոնց խայթեց։ Շատ մարդիկ ցանկը կտրել են ժողովող 10, ես իմ մոտ գրել եմ, կարաք ձեր մոտ գրեք։ Ժողովող 17-ում գրված է, ցանկը ասում է քանդողին, օծը խայթում է։ Այսօր մարդիկ փորձում են իրանց ցանկությունով ապրել, փորձում են Քրիստոսին, այսինքն խոսքից դուրս ապրել։ Այս սատանան Հոբի մեջ ինչ ասում առաջի գլխում։ Ասում է դու նրան ցանկով պատել ես լրիվ։ Դու ցանկով պատված ես, սիրելի հոգի։ Մի փորձես ցանկից դուրս գալ։ Ժողովուրդ ջան, չփորձենք հանկարծ Քրիստոսից դուրս կյանքով ապրենք։ Այսօր ինչքան օծից խայթվածներ կան, գիտեք։ Այսօր սենց նայում ես, ինքը նայում ես ոնց որ թե խայթված չի, բայց թույնը մեջն է, աշխարհի թույնը մեջն է։ Աշխարհի ցանկությունները այդ մարդու ուղեղի մեջ է։ Աշխարհի կեղտը այդ մարդու սրտի մեջ է։ Այդ մարդը նստած է պաշտամունքի, բայց ուշք ու միտքը լրիվ ուրիշ բան է։ Ժողովուրդ ջան, զգույշ պիտի լինենք։ Այսօր օծից խայթվածներ անգամ եկեղեցիներում կան, եղբայրներ կան անգամ։ Օծից խայթված թույնը մեջները անգամ քարոզներ կարող անեն։ Դրա համար իմ աղաչանքն է, ես իմ անձին զգուշություն եմ անում, դուք էլ ձեր անձին զգուշություն արեք, որպեսզի հոգևոր ականջները բացվի մեր, հոգևոր աչքերը, սրտի աչքերը բացվի, Եփեսացի 1:18-ում է գրված, որ դե սրտի աչքերը լուսավորվի, որ բացվի, մենք կարողանանք տարբերենք այդ ամեն ինչ իրարից։ Եւ վերջի կետն էլ կարդամ, գրված է վերջինը, եւ տրտունջ չնենք, ինչպես անոնց մե ոմանք տրտունջ ըրեցին ու սատակիչեն ջարդվեցան։ Գիտեք ինչ ա նշանակում տրտունջ չնենք։ Այս ամեն ինչը ոնց որ թե հրեաների փորձից էր բերվում, բայց ասում եմ, մեզի հասավ այս ամեն ինչը։ Տեսեք ինչ է ասում 16-րդ գլխում Ելիցուի, գիրք Ելից 16 գլուխ, տրտունջ, այսինքն դժգոհ, բողոքող, չգոհացող, վերջը անբավարար, իրան չի հերիքում միշտ ինչ-որ մի բան։ Եգիպտոսից մարդիկ դուրս էին եկել։ Տեսեք, Պողոս առաքյալը խոսում է Եգիպտոսի մասին, խոսում է իրան ժամանակների մասին։ Մենք էլ խոսում ենք մեր ժամանակների մասին։ Ու տեսեք, ինչ է գրված 16-ում։ Երբ որ արդեն դուրս են գալի, չվում են Եդեմ, Իսրայելի որդիներ, ասում են, բոլոր ժողովքը եկան, Սինա անապատ եւ այլն։ Ինչ ասում, երրորդ խոսքից եմ կարդում։ Եւ Իսրայելի որդիները ըսին անոնց. «Երանի թե Տիրոջ ձեռքով մեռած ըլլայինք Եգիպտոսի երկրի մեջ, երբ մսի կաթսաների քով նստած էինք ու կուշտ հաց կուտենք։ Ինքը ասում է, քանզի մեզ այս անապատը հանեց, որ բոլոր ժողովքին անօթութիւնը մեռցնէ»։ Վերջը, անմիջապես Տերը լսում է այդ ամեն ինչը։ Եւ ասում է, ձեր տրտունջի համար, 7-րդ խոսքում ասում է, առատուն պիտի տեսնեք Տիրոջ փառքը, վասն զի Տիրոջը դեմ ձեր ըրած տրտունջը ինքը լսեց։ Եւ մենք ով ենք, որ մեր դեմ կտրտնջաք։ Ժողովուրդ ջան, իրանք բողոքում էին, ասում էին, Աստված մեզ հանել ա, որ այս անապատի մեջ կորցնի։ Ասենք այսօր շատ հավատացյալներ բողոքում են, ասում են, այս Եգիպտոսը, որ մենք թողել ենք, էս ինչ ա այս հավատքի կյանքը, էս ինչ ա, էսի չի կարելի, նի չի կարելի, էս ինչ ա, սրանով պիտի բավարարվեք։ Մյուս խոսքում հետաքրքիր ա, թվոցում էլ ես իմ մոտ համարում եմ, 21 գլխումն ա, կարաք կարդաք, իրանք անգամ զզվել էին այդ հացից, գիտեք, Աստծո տված հացից զզվել էին, տենց ա գրած։ 21 գլուխը կարաք գրեք, հետո կկարդաք, ասում են, ժողովուրդը Աստծո դեմ, Մովսեսի դեմ խոսեցավ ըսելով. «Ինչու մեզ Եգիպտոսէն հանեցիք, որ անապատի մեջ մեռցնեք, քանզի հաց չկա, ջուր չկա», սուտ են ասում, բայց։ Եւ այս չնչին հացեն, տեսեք, համ ասում են հաց չկա, համ էլ ասում են չնչին հացեն։ Այս չնչին հացեն մեր սիրտը զզվել ա։ Եւ ներքևում գրած ա, Աստված կիզող օձեր բերեց միանգամից։ Այսօր ինչքան օձից խայթվածներ կան, որոնք մտածում են, էս ինչ ա դե, ինչ ա միշտ պաշտամունք, միշտ Աստծո խոսք, էս օրերին պիտի պաշտամունք լինես, էս բաները սենց ա, էս բանը չի կարելի, էս ինչ հաց եք տալի մեզի։ Արդեն զզվել ենք էս Աստծո խոսքից։ Արդեն հերիք ա ամեն օր քարոզ եք լսում։ Ժողովուրդ ջան, այտենց մարդկանց օձը խայթում ա։ Այտենց մարդիկ պիտի լուրջ ապաշխարեն, այտենց մարդիկ երկինք չեն մտնելու։ Եվ տեսեք, իրանք սուտ էլ են խոսում, գիտեք, ասում ա, երբ մսի կաթսաների քով նստած էինք ու կուշտ հաց կուտենք։ Ժողովուրդ ջան, մենք գիտենք, որ 400 տարի Եգիպտոսում դրանք ստրուկ են եղել, չէ՞։ Այդ ստրուկներին ով էր մսի կաթսաներ տալի, հետաքրքիր ա։ Միշտ չէ, մի կտոր չալաղած չէ, միշտ չէ։ Մսի կաթսաներ, պահ։ Մսի կաթսաները եգիպտացիները, հա, կովերն ու ոչխարները մորթում էին, խորոված էին անում, հա, կամ խաշլաման, բերում դնում են ստրուկների դեմը, ընկեր ստրուկներ, կերեք, կուշտ կերեք, հա։ Ինչ եք սուտ խոսում։ Գիտեք ինչ, մարդու սրտի մեջ որ ուղղություն չի լինում, սկսում է դիմացինի վրա արդեն վերևից խոսել։ Ես Եգիպտոսում, մեկ-մեկ էլ եղբայրները պատմում են, ես լսել եմ, գիտեք, ես ով եմ եղել աշխարհում, տո ով ես եղել, այ ոչինչ։ Մենք բոլորս էլ մեղավոր ենք եղել։ Փոխանակ ամոթով հիշենք, Պողոս առաքյալն ասում, ամոթով ենք հիշում։ Մսի կաթսաներ, էդ ինչ մսեր էր ուտում։ Ասում է, այդ հացից զզվել ենք, ժողովուրդ ջան, չլինի որ մենք արդեն տրտնջանք, ամենաահավոր, ահավոր մեղքերից մեկն է դա, չնայած դրանք լրիվ իրար բարեկամ են, լրիվ իրարու հետ կցված են։ Հիմա դրա պատճառով ասում է, տրտունջ չնենք, ինչպես նրանցից ոմանք տրտունջ դրին ու սատակիչեն ջարդուան։ Այսօր սատակիչը, այսինքն սպանողը, շատ շատերին ջարդել է արդեն։ Նրանք, ովքեր որ մտածում էին աշխարհում ավելի լավ էր։ Գիտեք ինչ, ես չեմ խոսում նենց, որ մարդ ենք, թուլացել ենք, դրա մասին չի խոսքը։ Մարդ, որ իր սրտով Եգիպտոս է դառել, մարմնով եկեղեցում է, սրտով Եգիպտոսում է։ Այդ դրանց մասին եմ ասում։ Եթե մեր մեջ այտենց մարդիկ կան, այս աղոթքի մեջ, եղբայրներ, քուրեր, մենք պիտի խնդրենք, Տեր Աստված, ողորմություն արա մեզ, ես նորից եմ այդ կետերը կարդում։ Ասում է, նույն հոգևորը կերան խմեցին, բայց տեսեք ինչ ասում, չլինի որ չար բաների ցանկացող։ Եթե իմ մեջ, քո մեջ, սիրելի հոգի, Տերն է այդպես ասում քեզ այսօր, եթե քո մեջ չար բաների ցանկություն կա, ցանկանում ես չար բաների, աշխարհին, այսինքն այն ինչ որ Աստծուն հաճելի չի, ապաշխարի այսօր։ Մի թող վաղվան։ Մենք չգիտենք, վաղը կարող հափշտակություն լինի։ Այդ ձևի մի մեծ թևավոր խոսք կար, այսօր ապաշխարություն, վաղը հափշտակություն։ Ժողովուրդ ջան, եկեղեցին դրան է պատրաստվում։ Այս բոլոր նեղությունները դրա մասին են խոսում։ Ժողովուրդն ասում է, չար բաների ցանկացող չլանք, կռապաշտ չլանք, նայ տես քո մեջ կա մի բան, որ դու դրանից չես կարող ազատվես ու չես ուզում, սենց պինդ բռնել ես, բայց կարող է ձև անես, գիտես, ճամբարում տարիներ առաջ էր, մի հատ երիտասարդ եկավ, հիշում եմ, Վրեժ աղբերներ, մեր Ռադսներ, Ռադիկ աղբերներ, մի հատ երիտասարդ երեխա էր, եկավ, եղբայրներ, մի հատ պրոբլեմ ունեմ սրտիս մեջ, ինչ կլինի, աղոթեք ազատի էլ ինձ Աստված։ Եղբայրն ասում, աղոթենք, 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 վերջը լացելով աղոթում ենք, ինքն էլ է լացում, դες չի որ մենակ մենք ենք կպե Տիրոջը լացում, վերջը պրծանք, մեկ էլ Վրեժ աղբեր հարցրեց, հե աղջիկ ջան, ազատվար, ասեց, չէ, Վրեժ աղբեր։ Վերջը, Ռադիկն ասեց, մի հատ էլ աղոթենք, մի հատ էլ աղոթեցինք, աղոթք, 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 պրծանք, Ռադիկն ասեց, հե, քուրո ջան, ազատվար, ասեց, չէ, Ռադիկ աղբեր, այ քեզ բան։ Համար դες քան աղոթում ենք, լացում ենք, ինքն էլ է լացում, Հիսուս ջան, ինձ ազատի։ Վերջը, եղբայրներն ասին, մի հատ էլ աղոթենք, եղբայրներ։ Աղոթեցինք, ես մի պահ, ասի, մի հատ առանձնանամ, ասի, Հիսուս ջան, չէ՞ որ քո խոսքն ասում է, եթե մեկը քեզի գա, դու դուրս չես անում։ Միթե քեզանից հաց ուզողը քար կամ օձ վերջը պիտի ստանա, ոչ։ Քեզանից այս մարդը վերջը հաց է ուզում, ազատություն է ուզում։ Գիտեք, Տերը ինչ բացեց։ Տերը ցույց տվեց մի հատ տեսիլք, մի հատ կուրք, այն ինչ որ ինքը շատ էր սիրում։ Այսպես պինդ բռնել էր, նես պինդ էր բռնել ու գոռում էր, Հիսուս, ինձ ազատի։ Ոտքի կեսից դադարեցրեցի, ասի, քույրիկ ջան, մի բան էլ ես ասեմ, էլի։ Եղբայրներն ասին, ասա, Սողոմոն ջան։ Ասի, քույր, դու ուզում ես ազատվես դրանից։ Վայ, դե քույրիկի հիստերիան ուրիշ է, չէ՞, ժողովուրդ ջան։ Մի բան, մի հիստերիա, վայ, եղբայր, ես ինչ ես ասում, լացում եմ, ասի, լսի, լա, ասել է, թող էդի, այդ հեքիաթները թող։ Ասի, Տերը ցույց տվեց, որ ինչից որ դու ուզում ես ազատվես, նենց պինդ ես բռնե, սրտիդ մեջ նենց ասեն ձուլած, մի քանի տակ սվարկայ արած, ու դու գոռում ես Հիսուս ազատի, գլուխը կախեց, մեկ էլ Ռադիկ հարցրեց, քույրիկ ջան, այդպես է, ասեց, հա։ Վրեժն ասեց, այ աղջիկ ջան, ասեց, էս մի ժամը մեզ աղոթել ես տալի, էս մի ժամը մենք գոռում ենք Հիսուսի անունով, վերջը մաքրվեք, դե վեր, չգիտեմ, ցանկություն, դու բռնել ես այդ կուրքը, մեզ էլ աշխատացնում ես, հա։ Գիտեք ինչ ասեց, ասեց, եղբայրներ, Տերը թոնների դուք էլ ներեք։ Ես ուզում եմ հիմա։ Հələ չենք աղոթը գոռաց, ասես դուրս եկավ այդ կուռքը իմ մեջից։ Ժողովուրդ ջան, ինչքան կարևոր է, որ դու ուզես, որ այդ կուռքը դուրս գա քո միջից։ 5:40-ում Հովհաննես գրված է. «Դուք չեք ուզում ինձի գալ, որպեսզի կյանք ունենաք»։ Իսկ եթե դու ուզես Քրիստոսին գնաս, անհնար է, որ Աստված քեզ ազատություն չտա։ Տերը թող օգնի մեզ, չտրտնջանք, ոչ պաշտամունքներից, ոչ Աստծո խոսքից։ Մի անգամ մի հատ եղբոր ասի, այ ախպեր, այնքան տրտնջացին այս ժողովուրդը, մինչև Աստված պաշտամունքներն էլ կտրեց իրանց գլխից։ Այս պաշտամունքները կտրվել է մեր գլխից, ժողովուրդ ջան, որ մենք հասկանանք, որը որից հետո է։ Նաև, էս էլ ասեմ և գանք աղոթքի, գիտեք ինչի համար էս եղավ։ Էսի մյուս պաշտամունքին ես Տերը կամենա կզրուցեմ, այս վիրուս կոչվածը, այս վարակ կոչվածը, Աստված առանձնացրեց ժողովրդին, հələ պատկերացրեք, եկեղեցիներում չկա հավաքույթ, էսի մի հատ միջոց էր, այս հայտնությունը ինձ տվել է Սուրբ Հոգին։ Էսի մի հատ միջոց էր, որ առանց եկեղեցու, առանց իրարու վրա հավաքվելու, մարդ արարածը կարողանա կապնվել Աստծո հետ։ Այսօր շատ մարդիկ ասում են, ես որ եկեղեցի չեմ եթում, արդեն տկարացել եմ։ Ասում եմ, քուրիկ ջան, փաստորեն քո ամբողջ փափագը, քո կառույցը եղել է եկեղեցին, քո կառույցը պետք է լինի Հիսուս Քրիստոսը, սիրելի հոգի։ Էսի միջոց է, որ իրոք այն հոգիները, որոնք սիրում են Հիսուսին, իրանք որտեղ էլ լինեն, իրանց ներսում այդ կառույցը կա։ Բայց այս ժամանակների մեջ էսի առիթ հանդիսացավ։ Այն հոգիները, որ թույլ են, տկար են, իրանք ավելի կառչեցին կպնել Քրիստոսին։ Անունը փառավորվի Հիսուս Քրիստոսին։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, եղբայրներ, քուրեր, այս աղոթքը մի բանի համար պետք է անենք։ Տեր Աստված, օգնի մեզ ազատվելու այս կետերից։ Չլինի որ սուրբերը հափշտակվեն, մենք մնանք երկրի վրա։ Չլինի որ անապատի մեջ փռված ընկնենք ու տենց ընկած էլ մնանք։ Չլինի որ օդից խայթված մնանք։ Չլինի որ այդ սատակիչը մտնի մեր տները, մեր երեխեքին սատկացնի։ Ժողովուրդ ջան, այսօր լուրջ ապաշխարել ա պետք։ Տերը թող օգնի մեզ, ձեզ զորացնի, բոլորիդ Քրիստոսով կարոտել եմ, բարևում եմ, իրարու համար միշտ աղոթք անենք, եղբայրներ, քուրեր, նաև աղոթք արեք խոսող բոլոր եղբայրների համար, որովհետև սենց տատանյալ վիճակ կա արդեն։ Ես անգամ լսել եմ, որ մարդիկ քարոզել են այս վերջի ժամանակներում խարիզմատական լուրջ հովիվներից իրանց շակերտավոր լուրջ, դրանց մեջ լուրջ մարդ չկա։ Եթե մի մարդ քարոզում է, որ դե այդ չիպը կարաս ընդունես, այդ դրա հետ ոչ մի բան կապ չունի, այդ մարդը լուրջ չէ, այդ մարդը անլուրջ է։ Անգամ մարդիկ նման պատգամներ են տալիս ու ծաղրում են այն մարդկանց, որ մտածում են, որ էդի հենց դա է։ Ցավոք, մեր եկեղեցիների մեջ էլ կան եղբայրներ, որ տենց են մտածում։ Իմ աղաչանքն է, եղբայրներ, քուրեր, աղոթք արեք մեզ բոլորիս համար, ինձանից սկսած, որ հանկարծ չշեղվենք, մահը որ եկավ, հանկարծ չասենք, վայ, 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 լավ, արեք ձեր դրոշմը, դրոշմ եք, ամար, մենակ ինձ մի սպանեք։ Տերը թող զորացնի մեզ, որ մենք պատրաստ լինենք, մեռնենք, բայց Քրիստոսի խոսքը չուրանանք։ Տերը թող օրհնի ձեզ, Տերը պաշտպանի ձեզ։ Ամեն։ Գանք աղոթքի, եղբայրներ, քուրեր։